զայն արտասն հինգվականին մեկ ու կես միլիոն հայեր դաժանաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին։ Հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցին ընդառաջ Վրաստանի հայ համայնքի կողմից իրականացվում են մի շարք միջոցառումներ։ Ապրիլի 23-ին Թբիլիսիի Վիրահայոց Թեմենկից գործող Հայարտուն կրթամշակութային կենտրոնում տեղի ունեցավ Իֆտերնոնի հայեր մի ցեղասպանության պատմություն գրքի ռուսերեն թարգմանության շնորհանդեսը։ 1977 թվականին ֆրանսերենով լույս տեսած գիրքը ռուսերեն է թարգմանվել Ալեքսանդր Քալանթարովը։ Մեզ հետ զրույցում հիշելով գրքի բովանդակությունը, նա մեզ դժվարությամբ պահեց արդյունքները։ Երբ երեխաներին տեղավորում են նավում, բայց ծովում խեղտում կամ հավաքում են մի սենյակում ու գազով խեղտամահանում, նման բանանողներին մարդ դժվար է կոչել։ 2015-ին ես տեղեկացա այս գրքի գոյության մասին ֆրանսիացի ծանոթներից, խնդրեցի փոստով ուղարկել այն, պարզվեց, որ փոստում չեն ընդունել։ Ինչևէ, գիրքը հասավ ինձ և շատ կարևոր է, որ այն գոյություն ունի նաև ռուսերեն լեզվով։ Книгу обязательно нужно издать на русском языке для нашего широкого, ну, читателей наших. Книга Эвентарнона ценна тем, что она написана на основе архивных документов, хранящихся в США. Գրքի բարձրաշեքը պայմանավորված է այն հանգամանքով, որ այն հիմնված է արխիվային փաստաթղթերի վրա, որոնք պահպանվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Գերմանիայում, իհարկե նաև Թուրքիայում։ Ամեն մի նախադասություն հղված է կոնկրետ աղբյուրի վրա։ Սա մի ինքնատիպ հանրագիտարան է ցեղասպանության մասին, որտեղ մանրամասն ներկայացված է, թե որտեղ, քանի մարդ և ինչպես են սպանվել։ Որքանով մենք տեղյակ ենք, հեղինակը գիրքը գրել է իր ողջ կյանքի ընթացքում։ Աղաբեկ Սիմոնյան, Կարեն Գասպարյան, Ալիք Մեդիա, Թբիլիսի։